Մեկնարկել են Գյումրու գլխավոր տոնածառի ճյուղերի տեղադրման աշխատանքները։ Եղևնիներ չեն հատվել, սանիտարական հետ է կատարվել։ Ճյուղերը վերվել են Շիրակի մարզի անտառներից։ Մի քանի օրի ճյուղերի տեղադրումը կավարտվի ու կսկսվի զարդարումը։ Գյումրու հրապարակի Ամանորի գեղեցկուհին այս տարի ավելի բարձր ու ամուր կլինի, ունենա մոտ 27 մետր բարձրություն։ Այն գյումրեցիներին ավարտուն տեսքով կներկայանա մինչև դեկտեմբերի 20-ը։ Սպա կադարվել է իր երկաթային մասի կոնստրուկցիաների հավաքում։ Ճյուղերը մենք վերել ենք մի շապատից, պայստավորել ենք մինչև այս ծունկալը։ Ցայգի մարզի անդամներից է բերվել, կատարվել է սանիտարական հետ, ծառի ներքևի ճյուղերից կդրվել են որոշ ժամանակ սպեցեր, որոնք կատարվել են։ Մի երեք օրվա ընթացքում կկատարվեն հավաքման աշխատանքները, որից հետո զարդարանքները։ Այս տարի անցյալ տարվա վրա 1.60 մ բարձրացել է, 24-ը տարել է 25.5, աստղը գումարած 26.5 կանոն է։